ესე იგი ფუტკი პატრასთან ხმურა, პიცაი ხმურა. შურებ და ის ზეღანი ვრა. ესე ანა სა დიჟვარჩილება ანალო, ბაიც ეს იმაძეს ვისკდან თე გონც ეკლება ასნ. Dunem hacțin de mameni în ce, dunem mechina ivra, șurem talis tasi vrea, încă lărit vreaiți oameni în ce hanuma, u atini mama heștari, nu? Dunem aman levanalul mechina ivra. Asem zis vor, des aș hatumem oameni ce dunem aman levanalul mechina ivra. Vor de te bața hasache, deci cu ceapă țavu, e ca șamelul. Հիմա որպեսզի ես ժամանակ չկորցնեմ, հագցնում եմ իր մեջը, տեսեք ոնց է հագցնում, վերցնում եք, սա այս եմ չորեք տարի, լավ տրիկ է կարում, հիմա նաև տեսեք սա ինքի չնգավ, չես եք ուրիտեմ, ինչքան էլ ես դնեմ մեկինայի վրա, ինքը ցույցատարի, որ ինչ մի բան սխալ կա, ու գնաց արդեն, հիմա ես սրա մեջ լցնել եմ ջուրը, կեսը չա, սա տիպետ լցնում, Կարապես նա կարավանակա, որ դու սախոներ ես ես կունվացումա, բայդ ես դա չեն ամա։ Ով, լսում եմ, սա բավակա։ Մի կիչ աղմկայինա, եթե պոքին երեխաներ ունեք, ձեր մտուչի։ Հիմա խմորը, շատ լավ ընկի խմոր այլ է, ես այ այսպես խանդտամ, բաժանեմ այս ես պնում գնդերի, գնդի, թողնեմ մի կիչ հանգստանա, իմ համար ցանկալի կլիներ, որ ես ունենայի, չեմ սիրում սրպիճով պակեմ, որովհետև երբեմն այդ սրպիճները, որ լվացնում ենք, այդ բանի սապոնի հոտ ա գալիս։ Դրա համար ես ավելավ այս փառնել սոխը, թո սոխի դեմ լավ էքի։ Ես հիմա ամուսինս եկա, եղբորս է ձրուց են տալիս, ես հիմա միացնեմ փուրը, Եվ ինչպես ձեզ ասացի, ինձ մտում էր փոքրիկ բդիկ, մսիկ, հիմա ես դա կտրտում եմ, ու կտրտում եմ մկրատով, ավելի հեշտ է մկրատով կամ դանակով, սա կրկին տեսել եմ Հողամանուսյանում այդ ժողովների ժամանակ, երբ որ վաճառում են այդ ապարատներ, այդ ներկայացուցիչը մի անգամ ցեզ կտրտեց մկրատով, ես գծ, ասացի սուշլավ հարմարով, մանավատ հավի միսը, որ ավելի պապուկ է, հորդի միստել եմ երբ եմ այդպես կտրտում, որպիսի չի մնա ավելով կերակուր սարնահանում, ահա եվ ձեզ գիծիա, եթե դուք հավ եք սարկում հաջորդորը մնում, սարկեք խմոր և սարկեք հավող պիզա, ուրեմը մեկ լինելու է վաղդոնով և երշիկա, իտանական երշիկա կոպայակոչում շատ լավ են, ես լավ չորոտա ու որ այդքան ուպան չի հանչունի, սա որ ասեցի ինքը այդը սալնա, բայց մսերի հետ են անում, ծխացնում է, ես սիրում եմ կան նատուրալնին, կան նաև ծխացած, ես ծխացածն եմ սիրում, նայեք տեսեք, լաղդոններ են, սա լաղդոնակոչում, ունեմ մոձարելա մի հատ պանիր գտա սարդարանից և ունեմ աղացած պանիր, այսինքն պիձանը դա իտանական կերակուրը, որ ոնց են ստեղծ է պատրաստել, իրիկունը ինչ էպել են, հաջորդորը խմոր են արել, վրեն դրել են, կերել են, ունեմ մի գրուխսով, հիմա ես մեկը սարկում եմ արզասական պիձայակոչում, ինքը սմետանովա կա և թվասելով և սոխով ես լաղդոնով ես խաղնում եմ իրա, իրա ծույս կտամ, թե ոնց է կատար դինց, սոխը սիրում եմ շատ բարակ կտատել, որովհետև ես մի կիչ ինչպես ասացի, մի կիչ դժվար մարդը, երբ որ սոխը լավ չի եպվում, կամ մի կիչ մեծ-մեծա, ունգնում ատանիստով չեմ սիրում, երբ որ ես հարցեցի մի սիրում, ասետ ամեր ինչ, պրոբլեմ չունի, ես հիմա սա կտրատում եմ, չեմ իմար ես մի սոխը, իմ կոնդել սոխը, հիմա ես բերեմ թավայի մեջ կլցնեմ զեյթունի ձետ, քանի որ ինքը լաղդոնները, այդ խոզի այդ սալիկներ էլ, սալեր այսպես ասաց, արդեն յուղոր, ձետը շատ կիչ եմ գեցնում, ուղակի սենց
Tavai tacă, opsi încă sohă cevari, sohă lăsume mece, iercar iercare cătăratul, ușar că barac. Instvuma, eschesa sohă lărdiv, avacana, vă rog, să ce nu amem. Ai să vorim tăgă merit hași utum, ghiragie, ies tu le dalezim soh sarche, vă rog, încă soh ce sirum. Pe spune că iercar iercar mama, bați, ies ce am sirum. Ce gândeam, e cost ne lanăm de la pasă că nu știu ce că tratăm. Și nu știu ce putem să pătrel. Ai! La țumem și a avut de o arcic ne la dalis, arcicheris. Este urma bavacane, Հիմա ես դնեմ սա գազօջախի վրա եւ շաուրմա հիմա արդեն ձեզ ցույց տամ խմորը։ Ուրեմն ձեզ եկեք թե ինչպես է սկսվում։ Ունակ ես էլ եմ ձեզ ասում, մենք կոմատով չենք սիրեն։ Դրա համար ես այսօր կսարքեմ բոլորը սպիտակ։ Չգիտեմ, գուցե մեկը սարքեմ պամիտով, տոմատով։ Հիմա եկեք ես նաև սեղանը հավաքեմ։ Սա ես եմ պատրաստել, մեր պարտեզի լոլիկն է եւ նա եւ պատրաստել եմ իր այս ապարատով։ Մի վայրկյան լցնեմ ուրեմն, դնում եմ սմետանա, թիթ սմետան եւ այսպես սա ֆրանսիացիների եւ ընդհանրապես բոլորի ավելի սիրած պիտզանա սպիտակ, կոչում է սպիտակ, պիտզա բլանշ, պիտզա սպիտակ, պիտզա, բայց ես մի քիչ մոդիֆիկացիա եմ անում, փոփոխություն եմ կատարում, հիմա մի քիչ լցնեմ կծու պղպեղ, կծու պղպեղ, դեդիտի, կծու պղպեղ, հիմա փող, վարա, մի քիչ այս է, Yuva hamur. Burada mesela alvasyan kerak ne? Flaman akoçu mu alvasyan mı kalsın mı kahve çok pizza alvasyan. Yut ha ortu meydanıyor. Որ գնում ես պիտզաները զատ պատվիրում ես, իրանք սենց չեն սարկում, իրանք հենց այդ սոխը լսում են վրեն, այդ լաղդոնը դնում են վրեն, ցած դուրիս չի գալի։ Ու այդ խոհարարը, ուժը խոհարար, ինքս պատիսկական այդ ազասականը սարկեց, հիմա նայեք, լցրեցի լաղդոնը, ավելացնում եմ սմետանը, պատկերացնում եք ինչ խավես, ինչ աղանալ եմ չաղանալու, ոչինչ, մենք պիտզա ուտում ենք ամսվա մեջ երևի 1-2 անգամ եմ սարկում, Երբ որ արդեն հոգնել եմ, նայեք, խառնում եմ սմետանի հետ, ժողովուրդ, ահ, բան պետք չէ, որտեղ ինձ լավն շատ ավելի է, եւ խառնում եմ ամբողջ իմ այս բանը, մնացած պանիրը, աղացած պանիրը, ահա, նայեք, տեսեք, թե ինչ է ստացվում, ուրեմն, սրանք վերցնեմ դրան մի տեղը, վարա, մեքենան արդեն պետք է լուծվի, Ես ես չասեցի, ես աղմուկով եմ աշխատում, աղմուկ շատ եմ հանում, դե տեսնում եք թե իմ առօրյան, առավոտյան արթնանում եմ, սկսում եմ պատրաստել ճաշը, առավոտյան արթնանում եմ կները, կլվացնում եմ, ինձ կարգի եմ բերում, աշխատում եմ Արտնանում եմ, եթե ոչ իմ դոկումենտային ոչ իման չունեմ, առաջին հերթին մտածում եմ, ինչ պետք է սարքեմ, որտեղ իմ տղան ու իմ ամուսինը կեսօրին այստեղ են ուտում, գալիս են գործից 12-ին, 12-ից 15, արդեն ամեն ինչ պատրաստ, սեղանը դրված, իրեն գնում են, ես սկսում եմ հավաքել ու անցնում եմ իմ բյուրո, իմ աշխատանքին, ես նաև անում եմ բոլոր թղթային գործողությունները ամուսնուս հետ տղայիս, հաշվապահական, թղթային, տատա, տիտատա, հետո դրանից հետո արդեն երբ որ սկսում եմ աշխատանքս, իմ հաճախորդներ են զանգում, արդեն գրանցում եմ, թե երբ, ոնց, հետո իմ պատվերներ եմ ընդունում,
Այսպես ասած, օրս իսկ եթե արդեն արտակուցում եմ ունեմ, աշխատում եմ շատ քայլեմ, ուզում եմ անկան երբեմն որ գալիս են աղջիկները արևտուր անելու, ես նրանից հետո անպայման դուրս գամ քայլեմ։ Հիմա տեսեք, սրանով սա անեմ ու ավարտեմ այսօր այս պիտայի պատրաստման ալիքը, իսկ ուղումա շատ հայերկան, որոնք ապրում են Ֆրանսիայում, Ամերիկայում, Եվրոպայում, կարող եք միանալ իմ ալիքին, ես գիտեմ, որ բոլորս գիտեք, բոլորս ասում ենք, հա ես գիտեմ, բայց եթե կցանկանաք, ունակ իմ համար գիտեմ բառը չկա, ես այնքան ուրախ եմ, որ նայում եմ, որոշ բլոգերներ ունեն, կան, որոնք որ շատ գեղեցիկ ցույց են տալիս իրանց երկիրը, իրանց ամբողջ սովորությունները, խանութները, հիմա որ ես գրամ Ամերիկա, կարամ հանգիստ գնամ բոլոր խանութներից, գիտեմ, թե որտեղ ինչ կա, գնումներ կատարեմ, դա մարդուն զարգացնում է եւ ամոթ բան չի, որ ասես չգիտեմ, էլի։ Ես անգամ իմ քույրերը բոլոր շատ խելացի, ավարտած, զարգացած ընկերություն ունեմ, հայ ընկերություն նաեւ, բայց ես քանի որ շատ այս 21 տարի այս ոլորտի մեջ եմ, ես շատ հաճախակի մարդիկ ինձ կոմերսանտներ ինձ հրավիրում են ժողովներին, դու չես կարա չի ասես, որտեղ չեմ, որ իրանք ինձանից առնում են։ Իմ մամաս դա լավ բառ է ասում, ձեռքը ձեռք ա լվում, երկու ձեռքը երես, եթե դու չտաս, իրանք ես չեն տա։ Գնում եմ ու հայտնաբերում եմ այս գեղեցիկ, այս հրաշալի ապարատուրան, մյուսը հեսա պիտի ես պատուհաններս լվացնեմ, դու կտեսնեք իմ ռոբոտին, որ դնում ես պատուհանները լվացնում, ու դու անցնում ես քո գործին, ու դու անգամ ուշ չես գործադրում, մանավանդ որ դու իմ նման պրոբլեմ ունեք ուսերի, ցավեր ունեք, մեծանում ենք տարիքով, ինչքան էլ մենք ուզում ենք գեղեցիկ մնալ, երիտասարդ, այս տարի դիգործ նանում ենք։